ավանդույթը չխախտելու համար։ Բայց ես վաղուց արդեն երեխա չեմ։ Մենակ երեխեքն են մառոժնի ուտում։ Չէ, ուղղակի հիշեցի, որ փոքր էինք, դպրոցից տուն գալուց ինձ միշտ պաղպաղակ էիր առնում։ Դու ե՞րբ պիտի ամուսնանաս։ Լա, ավելի սատ չսկսես, հավես չկա։ Չէ, պիտի սկսեմ։ Կարինեի հետ ինչքան ժամանակ ա ընկերություն եք անում։ Ինքը շատ լավ աղջիկ ա։ Գիտեմ։ Դե որ գիտես, ամուսնացի։ Անիմաստ ժամանակ եք ձգում։ Ես չեմ ուզում, որ իմ պատճառով դու քո կյանքը փչացնես։ Սա հատ քո մեղք է, այդ հարցում չկա։ Չէ, կա։ Մամայից հետո ամբողջ ուշադրությունդ իմ վրա է։ Ես գիտեմ ինչի չես ամուսնանում, որ ամբողջ ժամանակդ իմ վրա ծախսես։ Սատ, ես քո ախպերն եմ, դա իմ պարտականությունն է։ Ես չեմ ուզում քո համար բեռ լինեմ։ Դու բեռ չես։ Դու իմ միակ հարազատ քույրն ես։ Հա, ու դու պիտի քայլես։ Էլ չսկսես, հա, ես արդեն համակերպվել եմ իմ էս վիճակին։ Գերմանիայում լավ կլինիկա կա, ու քո պես տրավմա ունեցող մարդկանց բուժում են։ Մենք այդքան գումար չունենք։ Տունը կծախեմ։ Հա, ու ինչքան պակասի թորգոմից կուզեմ, վստահ եմ կտա։